Azerbaijan. Esos 15 tonne. Je vies uzmem mer bolor kuireri anonit. Shnor havorel zer tona. Peter Varik san ireka. Ցանկանալով երկար տարիների առողջ ու երջանիկ կյանք եւ մեծ առաջընթաց քո լուսավոր գործնության մեջ։ Ամեն, ամեն։ Ու հիմա ուզում եմ կարդալ, գիտեմ բանաստեղություն ասեմ, թե ինչ, ես գրող չեմ։ Եվ ով որ ցանկանում է թող գրի այս իմ կարդացածի առաջին տարերը եւ հետո կոմենտարիայով տեսնեմ ինչ հասկացաք։ Դե այս ինչ հասկացակն էլ կարծում եմ լավ հասկացակ տեղում հարցն է սիրելներս, ուղակի մի պահ երազեցի ինձ դնել տեր հոր տեղը, լավ կատակը մի կողմ։ Ուրեմն առաջին դարը քրեցեք, տեսնենք այս ինչ որ պիտի ասի, հրամեցեք։ Նվիրված տեր հայր Արմենին, քաղաքներ անցար, սերկանքներ տարար, անթիվ երկրներ ու գյուղեր մտար, հոտավետ բույրով քո քարոզների անհույս հոգիներին փրկություն դարձար, նրանք եկան քեզ մանդրիկ քայլերով, ասենք մի քիչ էլ վախ ու տագնապով, տունն է ահա սա, որ սկեկն պետմի, եթե մոլորված մեկը ներս մտնել ուզի, ռոպեներ նույնիսկ թող չգործնի, այստեղ նստում է մի մարդ հասարակ, Ռաբունի է նա ու աստոզավակ, Մագնիսի պես գծակի քեզ, ենթարկվելու ես ամիջապես, նույնիսկ եթե չէ ընկալես։ Մեր այս տուն նահա դարձավ սիրովայր, եղանք քույր, եղբայր, տեր Արմենն էլ հայր, լսում ենք իրար հյուսիս հարավում, քանի դեռ գործում է համացանց երկրում, որոնիր տիրոջը անշուշտ կգտնես, ներիր մեր ծավորի անչափ կսիրվես, յասամանի բույրով տունդ կլցնես, անչափ ներող է հայրը մեր բարի, նման պատվերները սիրով կատարի, ջերի նման պարս մաքուր քեզ պահի, աստված ինքն էլ քեզ կնկատի, նրա գտնողը հավեր կյանք ունի։ Շատերն են մեր նավին ծուր աչքով նայում, նավն այս խորթակել էլ չի հաջողվում, որովհետև նույնիսկ գիրք է լույս տեսնում մայր Հայաստանում, ռոպեական առաքվում համայն աշխարհում, հավատքով լցված ամեն ոք արդեն անհամբեր վաղվա օրն է երազում, կամ հանաբազորյա հաճի ճաշակում այդ օրն իր համար իզուր է անցնում, լույսով է այս տունն ամեն օր լցվում, ուրիշ աշխարհում ենք կարծես գտնվում, թերահավատներին ուշքի ենք բերում, յուրայիններին խնդրում, համոզում, ու սիրով քայլում լուսավոր ճամփով, ներման մեծ հույսով արարչի կամքով, ձերքերս պարզած առաստված կանչենք, երախտիքի արժանի խոսքով աղոթենք, զոր ու գիշեր արթուն և պատրաստ լինենք։ Այսքանը, ես շնորհավորում եմ նաև մեր սիրելի եղբայրների տոնը, խնդրում եմ եղեք ավելի աշխուր և բազմապատկեք մեր ընտանիքը, սիրելի եղբայրներ, շատ թույլ եք։ Շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ խոսքեր էին, չգիտեմ ես եթե արժանի եմ նրան կամ արժանի չեմ, գարձում եմ, որ մի քիչ չափազանցություն կա, բայց համենայն դեպս շատ շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ ուզիչ խոսքեր էին, շատ շատ շնորհակալ եմ, և այս եթե ինձ ուղարկեք, ես դա Հովանես Ավետարանի մեկնության մեկ էջի մեջ կդեղատրեմ, որպես ձեր բոլորի կողմեր ինձ ուղարկված լինելը։ Այո, դա գաշտատարեմի հետ կերա։